Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 29. Գտիր նվազելին, Ա տարբերակում, 42-ին գումարած 4, հավասար է 46. Հավասարությունը կլինի 46-ից հանած 4, հավասար է 42. 51-ին գումարած 7, հավասար է 58, հավասարությունը կլինի 58-ից հանած 7, հավասար է 51. 32-ին գումարած 0, հավասար է 32, հավասարությունը կլինի 32-ը հավասար է 32-ից հանած 0. 66-ին գումարած 3, հավասար է 69, հավասարությունը կլինի 66-ը հավասար է 69-ից հանած 3. Բ տարբերակում, 43-ին գումարած 2, հավասար է 45, հավասարությունը կլինի 45-ից հանած 2, հավասար է 43. 80-ին գումարած 5, հավասար է 85, հավասարությունը կլինի 85-ից հանած 5, հավասար է 80. 34-ին գումարած 4, հավասար է 38, հավասարությունը կլինի 34-ը հավասար է 38-ից հանած 4. 55-ին գումարած 2, հավասար է 57, հավասարությունը կլինի 55-ը հավասար է 57-ից հանած 2. Վարժություն 159, գտիր անհայտ գումարելին։ Անհայտ գումարելին գտնելու համար պետք է գումարից հանենք հայտնի գումարելին։ 42-ից հանած 4, ստացված պատասխանը գրում ենք վանդակի փոխարեն։ 74-ից հանած 6, 78-ից հանած 5, 26-ից հանած 4. Վարժություն 160, վերականգնիր հավասարությունը։ 55-ին գումարած 5, գումարած 5, հավասար է 65. 55-ից հանած 5, հանած 5, հավասար է 45. 45-ին գումարած 5, գումարած 5, հավասար է 55. 45-ից հանած 5, հանած 5, հավասար է 35. Վարժություն 161. Շարունակելով մեկդ մյուսին, տրված թվերից յուրաքանչյուրը ներկայացրեք հավասար գումարելիների գումարի տեսքով. 4-ը հավասար է 2-ին գումարած 2, 6-ը հավասար է 3-ին գումարած 3, 8-ը հավասար է 4-ին գումարած 4, 10-ը հավասար է 5-ին գումարած 5, 12-ը հավասար է 6-ին գումարած 6, 14-ը հավասար է 7-ին գումարած 7, 16-ը հավասար է 8-ին գումարած 8, 18-ը հավասար է 9-ին գումարած 9, 20-ը հավասար է 10-ին գումարած 10, 40-ը հավասար է 20-ին գումարած 20, 60-ը հավասար է 30-ին գումարած 30. Վարժություն 162. 5 կիլոգրամ խաղող վաճառելուց հետո արկղում մնաց 23 կիլոգրամ, որքան խաղող կար արկղում։ Լուծում 23-ին գումարած 5. 50 դրամանոց պաղպաղակ գնելուց հետո Աննայի մոտ մնաց 30 դրամ, որքան դրամ ուներ նա նախքան պաղպաղակը գնելը։ Լուծում 50-ին գումարած 30. Վարժություն 163. Եթե ավտոմեքենայի 38 լիտր տարողությամբ բակի մեջ լցնենք եւս 7 լիտր վառելիք, ապա այն ամբողջությամբ կլցվի։ Որքան վառելիք կա բակում։ Լուծում 38-ից հանած 7։ Վարժություն 164։ Շարունակելով մեկդ մյուսին, հերթով անվանեք կարմիր կետերին համապատասխանող թվերն ու հարևան կլոր տասնյակները։ Կարմիր կետն է 14, հարևան կլոր տասնյակներն են 10 և 20-ը։ Կարմիր կետը 35-ը, հարևան կլոր տասնյակներն են 30-ը և 40-ը։ Կարմիր կետը 49-ը, հարևան կլոր տասնյակներն են 40-ը և 50-ը։ Կարմիր կետը 56-ը, հարևան կլոր տասնյակներն են 50-ը և 60-ը։ Կարմիր կետը 71-ը, հարևան կլոր տասնյակներն են 70-ը և 80-ը։ Կարմիր կետը 92-ը, հարևան կլոր տասնյակներն են 90-ը և 100-ը։ Վարժություն 165. 64, 0, 52, 18, 3, 19, 99, 27, 40, 61,
45-92 թվերից ընտրիր միայն այն թվերը, որոնք գրելով բանդակի փոխարեն կստանաս անհավասարություններ։ Պետք է գրենք այնպիսի թիվ, որը փոքր է 57-ից։ 0 փոքր է 57-ից, 52-ը փոքր է 57-ից, 18-ը փոքր է 57-ից, 3-ը փոքր է 57-ից, 19-ը փոքր է 57-ից, 27-ը փոքր է 57-ից, 40-ը փոքր է 57-ից, 45-ը փոքր է 57-ից։ Բ տարբերակում պետք է մեծ լինի 57-ից, 64-ը մեծ է 57-ից, 99-ը մեծ է 57-ից, 61-ը մեծ է 57-ից, 92-ը մեծ է 57-ից։ Վարժություն 166. Ասա ժամացույցներից յուրաքանչյուրի ցույց տված ժամանակը։ Հիշիր, ժամացույցի յուրաքանչյուր բաժանում 1 րոպե է։ Առաջին ժամացույցը ցույց է տալիս ժամը 10-ը, երկրորդը ժամը 1-ը, երրորդը 10:05 և չորրորդը 1:10։